Նկարահանման աջակցում է դուր ապրանքանիշը։ Ղարաբաղի հարցը Հայաստանի Հանրապետության առհասարակ հայ ժողովրդի այստեղ մնալու հարցը, Հայաստանի ապագայի հարցը, այսօրվա հարցը, այստեղ այսօրվա հարցին չպատասխանելով, այսօր այստեղ մի քայլ նահանջելով, ես դավաճանում եմ վաղվա Հայաստանին։ Վաղն արդեն ուշ է լինելու։ Վաղը ես Կալիֆոռնիայից ու այլ հեռուներից իմ ապահով կամ անապահով վիճակի միջից արդեն հաչելու եմ երեկվա օրվա վրա, որ այսօրվա օրն է։ Իսկ դա շատ ուշ է լինելու արդեն։ Հեռվից շատ ենք հաչել։ Հեռվից հաչել ենք երեկվա համար, ոռնացել ու ոռնացել ենք երեկվա օրը։ Դրանք արդեն պատմության հարցեր են դարձել, պատմություններ են գրվել։ Այսօր իրականության առջև ենք կանգնել։ Փողոցում ողբերգություն է ծավալվում, պատմական վեպ է ծավալվում։ Երանի նրանց, ովքեր առողջ աչքեր ունեն և կարողանում են կարդալ։ Իհարկե վիրավորված ենք բոլորս էլ, բոլորիս կյանքն է վտանգված, բայց թե կարող ենք, պիտի նախ այս տղերքին, այս երեխեքին փրկենք։ Իսկապես գրականության ժամանակ չէ։ Կառուցում ենք մեր տունը, մեր սերունդների տունը, մեր Հրանտ Մաթևոսյանի կենտրոն-թանգարանը։